Պարոն Իոաննիսյան, բարևձեզ, դուք ձեր Facebook-յան էջում գրել էիք, թե ռուս զինվորները, որոնք տեղակայված էին Սիսիանի օդանավակայանում, չցանկացան միջամտել, երբ ադրբեջանական ուժերը ներխուժեցին Հայաստան։ Կարո՞ղ եք ավելի մանրամասն պատմել, թե ինչ կատարվեց իրականում, ռուսները միջամտել են, թե չեն միջամտել։ Բարևձեզ, պարոն Թամրազյան, իրապես երեքշաբթի օրը, երբ ադրբեջանի զինված ուժերը ըստ էության հարձակում գործեց Սիսիան, Իշխանասար այդ ուղությամբ, այդ հատվածում, բավականին մոտիկ տեղակայված կային ռուսաստանյան ուժեր, որոնք արդեն մի տարուց երևի ավել նույնիսկ այդտեղ տեղակայված են Սիսիանի օդակայանում, Սիսիանի օդակայանը հենց մայրուղու այդ հատվածում է, և այդ օդակայանի մոտից շատ լավ լսվում էր ոչ միայն հրետանու կրակը և հրետանային արկերի պայությունը, այլ նույնիսկ երբեմն լսվում էր, հեռվից ճիշտ է, գնդացրային կրակի ձայնը, բայց Սիսիանի օդակայանում տեղակայված ռուսաստանյան ուժերը որևից է կերպ, որևից է արձագանք չէին տալիս դրան, և ոչինչ չէին ձեռնարկում ըստ էության, և թեև բախումները սկսվեցին ցերեկը ժամը, ես սկզբի պահին չեմ եղել, ընդհանրում 12-ի 1-ի կողմերը, և տևեցին 6, միգուցե 7 ժամ, միայն ամենավերջում հայտնվեցին ռուսներ, շատ սակավաթիվ երկու մեքենայի կազմով եկան և գնացին տեղակայվեցին ըստ էության հայկական և ադրբեջանական դիրքերի արանքում, պետք է ասեմ, որ այդ պահին, երբ որ ռուսական այդ ուժերը, եթե իհարկե այդ սակավաթիվ ուժերը կարելի է ուժեր համբանել, ժամանեցին, այդ պահին ըստ էության Հայաստանի զինված ուժերն էին անցել ավելի ակտիվ գործողությունների, շատ ակտիվ աշխատում էր Հայաստանի զինված ուժերի հրետանին, առնվազն մի մարդկոց համարյա անդադար մաքսիմալ հնարավոր ինտենսիվությամբ շատ երկար աշխատում էր, ենթադրում եմ, որ առաջ եկած ադրբեջանցիների վրա էր աշխատում, և ըստ էության ռուսների գալով արդեն դա դադարեցվեց, այսինքն հիմնական հարցակումը կանգնեցնողը, այդ առաջ գալ ադրբեջանցիների կանգնեցնողը եղել է Հայաստանի զինված ուժերը, ռուսական որևից է ուժեր ընդհանրապես դրան որևից է մասնակցություն չեն ունեցել, ոչ սահմանապահներ, ոչ 102-րդ ռազմակայանի ծառայողներ, ոչ խաղապահներ, որևից է ուժ մասնակցություն չի ունեցել ադրբեջանական հարցակումը կանգնեցնելուն, և սա կարևոր պահ է, հստակեցնենք, և ռուսական այդ սակավաթիվ ուժերը, նույնիսկ ասում եմ ուժ անվանելը մի քիչ չափազանցված է, երկու մեքենայեր եկան միայն այն ժամանակ, և նույնիսկ այն ժամանակ, երբ որ ավարտվել էր հարցակումը ադրբեջանական, կասեցվել էր հարցակումը ադրբեջանական Հայաստանի զինված ուժերի կողմից, և արդեն Հայաստանի զինված ուժերը ենթադրում են, որ պատրաստվում էին հակակայլերին։